Կներեք, իրենց էլ է ձեռ տալ այդ սարսափեցումը։ Այդ սարսափեցման մասը իրենք հələ Ռուսաստանի հետ լրիվ 100%-անոց առճակատման մեջ չեն, որ հրաժարվեն։ Իրենք չեն կարող այդ սարսափեցնել հարձակման միջոցով, որովհետև սահմանափակ են, կաշկանդված են, հա, եվրոպական դիտորդներ կան, խաղաղության պայմանագիր կա նախաստորագրված, բայց այդ խաղաղության պայմանագրի մեջ նշված չի, որ դու չես կարող այդպես միջոցառումներ անես, որոնց ընթացքում ասես, որ մենք խաղաղ պետք է վերադառնանք։ 300 000 թիվն էլ նշես։ Մենք ուզում եմ 1 միլիոն թիվ նշես։ Պայմանագրում նշած չի, որ իրավունք չունես այդպիսի բաներ անել, հա։ Եվ դրանք օգտվում են, տեսնելով, որ դա օգտակար է Հայաստանին ճնշելու համար եւ դեպի Ռուսաստան մղելու, որ Ալիևին շատ ձեռնտու է։ Ալիևին ձեռնտու չի, ստեղ հզոր ժողովրդավարական երկիր, ինքը տեսավ մի քանի տարի առանց Ռուսաստանի զարգացանք, արդեն ռազմարդյունաբերությունը այնքան է զարգացել, արտահանում ենք ռազմական արտադրություն։ Էլ չեմ խոսում տնտեսության աճը, ճանապարհները, դպրոցաշինությունը, այդ ամբողջը տեսանելի է, չէ՞, առողջապահության այս ապահովագրությունը, դա մեծ ծախսեր են, բայց այդ որտեղից հնարավորություն եղավ, որովհետև մենք առանց Ռուսաստանի ենք զարգանում հիմա։